Erik? Vortis. Եկավ իմ որդին. Սուս մայր, հանկարծ չարթնանաս. Այլապես ինձ էլ չես տեսնի նորից. Եկել եմ ասեմ, որ հորդ անձրևներդ անվերջ են, մայրիկ. Նրանք թափվում են հեղեղի նման. Ծով արցունքներիդ մեջ խեղդվում եմ, մայրիկ. Դադարեցրու այն, խնդրում եմ, մայրիկ. Ծար արևի սև ամպն է պատել, սև քողը հանի քո գլխից, մայրիկ, վերցրոնը գալես ու հանգեցրում ու մերը։ Ախր ես ինչպես չարտասվեմ որդիս, ողբի սկի էդ մտերմացելը։ Զուր ես քեզ տանջում, մայրիկ իմ անուշ։ Ասա ինձ որդիս, վերջին վարկյանին քաղցր շուրջերդ ինչ շնջացին։ Նրանք աղ քաշին, թե մայրիկ կանչին։ Ոչ մայր եմ կանչել, ոչ աղ եմ քաշել, քեզանից կարևոր աստվածն է զորեղ։ Աստված եմ կանչել ու աղոթել եմ փրկությանս համար, մայրիկ, իսկական կյանքս հիմա եմ ապրում, աղոթեք Աստծուն փրկության համար, երբեք միացեք, դեռ ժամանակ կա։ Այստեղ ինձանից փոքրերն են եկել, որ չեն էլ հասցրել աղոթել իրենց մեղքերի համար։ Ես շնորհակալ եմ ինձ ծնողներին, քեզ մայրի մանուշ, հայրիկ թանգագին, ձեր արդար կյանքով բարի գործերով դուք հատուցել եք իմ զորեղ Աստծուն, իմ հավիտենական կյանքով երկնային։ Փառք քեզ իմ Աստված, որդիս ապրում է։ Ես առողջ եմ, մայր, ապաքինված եմ, ու այնքան անհոգ, ես ճախրում եմ երկնքում իմ հրեշտակների հետ։ Իստվել Աստված անամբ երկինք, եթե արտասուքներդ չբերեն անձրև, իստվել Աստված պայծառ արև, եթե չլինես սև քողը գլխիդ, դադարեցրու մայր արտասուքները քո։ Հանի սև քողը քո գլխից, մայրիկ, երջանիկ ապրիրի ժպտա առաջվա պես, որ ես ապրեմ երջանիկ կյանքս հավիտենական։ Խնդրում եմ քեզ, մայր, ախաչում եմ, շրտներկդ վերցրու շուրթերդ ներկիր, մազերդ ներկիր շիկագում ներքով, վերցրու սպիտակ զգեստդ հագիր, գրունգով կոշիկ հագիր ու քայլիր, երջանիկ ապրիր, ժպտա մշտապես, իմ սիրուն մայրիկ, ախաչում եմ, մայր, գեղեցիկ ապրիր, աղոթիր, մայր, աշխարհի բոլոր մարդկանց մեղքերի համար, ու ասեք, որ Աստված կա, ու դեռ պիտի գա, ու այնպես կգա, որ ոչ աշխարհ իրեն կտեսնի, ու ասեք, մարդկանց աղոթեն այսօր, որովհետև վաղը գուցե չհասցնեն։ Աղոթիր, մայրիկ, աղոթեք, մարդիկ, որ այսօր միակ ընտանիքի երջանկությունը սիրո մեջ է, հանգստությունը Աստծո մեջ, ապահովությունը հավատարմության մեջ, հարստությունը զավակների մեջ, իշխանությունը ծառայության մեջ, զորությունը աղոթքի մեջ, աղոթեք Աստծուն, աղոթիր, մայրիկ։ Հայր մեր, որ երկինս ես, Սոպյախիցի անունք, եկես ծարկայությունք, եղիցի կանք, որպես երկինս ի վերգրիս, սած մորանապազան, դուր մեզ այսօր, և թող մեզ սպարտես մեր, որպես էլ մենք թողունք մերոց պարտապանատ, և մի տանիս մեզի փորձություն, այլ բրգյաս մեզի չորե, սիկայ արկայություն, և զրություն, և պարկ, ավիտյանս, ամեն։